Ելենան ու Ռուդիկը ամուսնությունից հետո ստեղծեցին իրենց տունը, որը սակայն 8 տարի առաջ այրվեց ու կրակն իր հետ տարավ տարիների վաստակածը։ Մեբելով, խոլով, գազերով, ամեն ինչ ունի, որ վարվեց, մնացինք դուրս թափառական։ Ընտանիքը մնալով առանց տանիք, գյուղից գյուղ տեղափոխվելով, վերջին տարիներին հաստատվեց Գտաշենում և որոշեց այնտեղ մշտական բնակություն հաստատել։ Գտաշենում տուն վերցրինք, գինը 2 միլիոն դրամ է, ինքը պահանջեց 2 տարվա մեջ փակվինք, համի կեսը տվել ենք, չենք կրնել, մյուսը փակվինք։ Վերջին ամիսներին 6-հոգանոց ընտանիքը ճարահատված տեղափոխվեց Սարերում անասնապահությամբ զբաղվելու, որպեսզի կարողանա վճարել տան համար պարտք մնացած գումարը։ Հաղ չէին տալում, կիսատ-պրատ տալում էին, չէի կարողանում հավաքել, գումար հավաքել, որ ասենք տան գին վճարեի բան։ Երկրիթի մեկ թոք շոուի տաղավարում Ռուդիկն ու Ելենան են, որոնք կխոսեն, թե ինչպես ստացվեց, որ ունենալով ամեն ինչ այսօր փորձում են Գտաշենում ամեն ինչ սկսել զրոյից։ Չգտաշեն, կիսաբաց լուսամուտներից ներս։ Քանի բնակիչ ուներ այդ գյուղը ձեր տեղափոխությամբ։ 5 բնակիչ էր, 5 բնակիչ է շատացան։ Բայց հետո էլի քոչան էլի գնացին։ Էլի այդ տուն այրված տունը նորեն սարք է, էլի ուրիշ ընտանիք են հրավիրել։ Ինչի պատճառով է, տունը կորցրել։ Հոսանքից։ Հա։ Գրիշից։ Տանիքից էլի վերևեն։ Ո՞նց է եղել։ Այդ տանիքը թազա շինել էին, խոտ էր մենակլցած, հողը չէին հլքաշի, հողը ես լիքաշի, չի ժամանակ չի եղավ։ Խոթնձի է ելել Սարը, որ սի խոթին հունձը պարծել եմ, հետո հողը քաշեմ, որ տաք եղն էլի։ Մի ձևի հոտ արա, սոմի հոտ, երեխեքը հարևանի տունը կխաղային, փոքր էին վաղտ երեխեքը։ Հելա հենց հելա տեսա, ու տանիքից պլասմասից բաներից էր, կաթարկը։ Հելա դուրս արդեն չթրտոց գուկա, ժեշտից էր էլի տանիքը։ Փախա, գնացի ցածի չա, ձեր որ հարի ժողովրդին իմաստով եկա, արդեն քամին էր ուժեղ, հենց քամին հելա բրկվեց։ Հարի եկան ժողովրդը, ամուսինս եկավ, հասա Վահակին, իջել էր ու մոտիկ չթողավ, սա մեկ մոտ գնասավ, աստված չեն է, մեկի մի բան եղնի, սա այդ բան իմ վրաստի մնա, էլի խիղճը։ Լավ, իսկ ինչ առաջարկեցին ձեզ տունը։ Մեզ առաջարկել էին, որ անասուն էին տալու։ Ահա։ Չէ, տունը այրվելուց հետո ինչ առաջարկեցին։ Ոչ մի բան, դիմեցինք, ոչ մի բանով չօգնեցին։ Ոչ մի բան։ Այդ հրդեհը, որ բռնկվեց, հրդեհը ինչպես մարվեց, հրդեհություն կանչվեց, թե դուք ձեր ուժերով մարեցիք։ Ինչ եկավ, հասավ արդեն այժմ։ Հա, բայց եկան, հասան։ Ուշ եկան։ Իսկ որևէ մեկը, նույն հարցը ձեզ ուղեմ, որևէ մեկը չփորձեց պարզել հրդեհի պատճառը։ Եկան։ Ով եկա։ Այդ հրշիջ ծառայությունը, Ալբերտ էր անունը, շատ լավ մարդ էր ինքը։ Գուզեին, որ մեր վրա գցեին, որ մենք ենք բնակարան այրե։ Այդ մարդը ինքը բնակարանը նայեց, լավ տանիքը, տեսա, որ տանիքից է եղել, կայծը կայծին տվել են, գել է խոտ էր տանիքի վրա, հող չի քար։ Տվել էր, գցել էր բոց արը, ու հենց տանիքը կրակը հրդրվել ու քամին։ Որև է եզրակացություն, արձանագրություն կազմվեց, եզրակացություն տրվեց, որ ինչի արդյունքում է հրդեհը բռնկվել։ Բացի բանավոր խոսքից Ալբերտի։ Չէ, եթե որ այդ բան եղավ, իրանք պարզեցին, որ այդ իկեր Ալբերտից դաժը գործից հեռացրին, որ ինքը մեզի օգնեց, որպես որ չի մնայինք։ Տեսեք ինչ հետաքրքիր իրավիճակ է ստացվում, այսինքն համապատասխան պետական պաշտոնատար անձը, հրշեշտ ծառայության աշխատակիցը, որը օրենքի սահմաններում օբյեկտիվ քննության առարկա է դարձրել ինքն իր համար եւ պարզել, որ մարդկանց մեղքը չի, աշխատանքից հեռացրել են տվյալ անձին։ Այսինքն Ալբերտը չի եղել այն մարդը, ով կատարելով որևէ մեկի պատվեր, որպեսզի կոծկի։ Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։ Ինչպես հաստատվեցիք Գտաշենում։ Ինչու Գտաշենը ընտրեցիք որպես բնակավայր։ Հետո ելա այս գյուղից այն գյուղը աշխատելու, այն գյուղից այն գյուղը, վերջին հասա եկա Գտաշեն։ 8 տարի է ինչ տունը վառել է Հոսանքից, 8 տարի է երեխեքս առած, ով անասուն մապա հեղ է աշխատելու համար, գումար աշխատել ենք երեխեքին պահելու համար, 5 երեխա ունիմ, մեծս ամուսնացած է, ամենափոքրս 3 տարեկան։ Գտաշենում կարծես տունը դուք ձերք եք բերել, բայց ինչ-որ հատուկ պայմաններով է դա, այսինքն վճարել եք մի մասը, մնացել է մի մասը, կմանրամասնեք։ Մի մասի կեսը տվել է, միշտ այդ կես մասն է անընդհատ գալում ուզում է, ես այդ պայմաններս չիներեմ, որ ասենք աշխատանքս շատ է,
Մեզ հիմա ցույց են տալիս գտաշենի պայմանները սիրողական նկարահանված։ Այս տունն է գնել։ Հա։ Որքան արժի։ Այս տունը 2 միլիոն 2 միլիոն 200,000 2 միլիոն 200,000 Այս տունը արժի 2 միլիոն 200,000 Որ չունենք, դուրս ենք մնացել, ստիպած Հողենունի հողատարած։ Մի հեկտար, հա։ Հա, մի հեկտար։ Իրա հայատ։ Հիմա ով է օգտագործում այս տունը։ Ոչ մի, մենք նստած ենք։ Այլա եմ ելը մնամ է, տներս այդպես։ Մենք այլա ելանք, եկան մեզի առաջարկեցին աշխատանք։ Ներեգություն, յայլա ինչ է նշանակում։ Գիտես ինչ, ասենք սարկ էլի սանասուն կպահես։ Հա, արոտատեղ, այսինքն ան մենք հիմի աշխատինք երեխեքս հետս, արդեն 3 ամիս է մենք այնտեղ ենք աշխատինք, հիմա աշուն ու ցած գուքանք։ Ես տները կմնանք, աշենք կգնանք, փակվենք։ Այդ օր մարենք էլի ու նպատակը։ Իսկ մի հարց ձեզ էլի, երբ որ բնակարան այս տունը ձեռք բերեցիք իր հողակտորով, վճարեցիք արժեքը 2,200,000 էր, ասիք կեսը վճարել եք։ Գոնե այդ վճարված կեսը փաստաթղթային ձևակերպում։ Չէ, չէ, ոչ մի բան։ Ասենք որ ամուսինս փող է տարի, հետը մարդ եղել, ասենք որպես վկա։ Բայց վաճառողը իրավունք ունի ձեզ այս տունը վաճառելու։ Հա, թակ ունի, ինքը դոկումենտ բան կա իր սեփական թուղթ։ Պայմանավորվել է վաճառողը, եկավ ու չկարողացակ են մնացած գումարը տակ, եկավ ասավ դուրս եկեք։ Ինքը գյուղի մեջ է, հենց քեզի մեջ է։ Հասկացա, եկավ ասավ դուրս եկեք, ինձ որևէ գումար չեք տվել։ Ոնց եք ապացուցելու, որ գումար եք տվել իրան ու ինչ չափով։ Ստեղ էսիկ ես եմ բերել փագե, սաղ բաց է, ծակերը բաց է, տեկիցից քամին կուտա, հարաստաղը դիկտ է քաշած, բայց կախված, բլած է, լրիվ փտած է։ Ես վերևն է կաթակը, եթե որ անձրև կա, հա որ կաթակը, էլ տեղաշորներին հետ քաշեմ, կոք չկաթա հանկարծ։ Մենք լույս չունենք էստեղ, առանց լսի յոլակերտանք, էսիկ կդնեմ արևին, արևիկ էլ ինքը։ Արևին կդնեմ, իրիկունը ժամ այդպես 7-8-ի թարավ, հենց մութը կգնի, իրան կներսպերին կախ ինքը, ձևի ինքը կվարի։ Հենց 12-ս եղավ, ինքը կանճատվի, գիշերվա 12-ից հետո մենք լույս չունենք։ Մոմ կվարեմ, տնեմ, որ երեխեքը չվախենան, գելի տղես, վախկուտի։ Այստեղ կուխնին էլի, առոյրա, այստեղ կսնվին, կեփիմ, թափեմ, էլի աման, չաման, երեխեքին սնուտ կուտամ, կուտին դուրս գելին խաղալու։ Այս մի սեղանն է, սոր վրա կնստինք, 7 հոգով այստեղ կաց կուտին։ Քաշում ենք առաջ, հետև էր գարս կա մեկապ կա, շտե երեխեքին դեղ կնստեմ, ինձ էր ստեմը։ Դուր չի կա այստեղը, երկուսն էի առանց դրա, դրան է, մե դասի դուրն է արդեն ջարդած է։ Փեչն եմ դրի, ասենք ճաշկ եփեմ, հացը կթխեմ, ասենք մեր հալուն է, մի մշոկ հալուրը կես ամիս է չի էշտա, էլի 25-որ կեշտա մի մշոկ հալուրը, հաց կթխեմ, այստեղ ճաշկ եփեմ երեխիքին։ Այս քարերը դմենք ենք, եկանք չարած էր, բայց ասենք ահավոր ձևի էր շարած, ասենք երկար խոշորման երեխեքի համար ամուսինը ստեղից էդ սարքեց, հիմիտեղ էսո ցած վերևից գուկա չի կնա, մամա ասում է արի ձերից սբռնե իշնիմ, երկու օր էս ընկել է, գլորվել է, ասենք մեր փլական է, օրական ջուր կբերեմ հերվից, բերեմ մեջ կլցնեմ։ 3 ամիս է ապրում եք այս պայմաններում։ Հոսանքի բացակայությունը, ջրի բացակայությունը, այսինքն ջուրը 2 ժամվա ճանապարհի հարիկերտամ ձեր թևեր ջարդած է։ 2 վետրո ջուր կառնեմ, Քիրանը կսե, չիսի, եթե կթեն կս սաղ մեջը բալոտ է կովերի տակը, որ անձրև գուկա այստիկներից հետ կթաղվենք, կամ ամուսինը ստեզի քաշե, կամ ես իրան որ հանենք գելին կովերի տակ։ Ա դրան համար էին ասում, որ ծրտնեղում եք, որ անձրև է գալիս։ Հա, հա, բայց Իրանսի կարի փոխես, մի ամեն 30 տարի է տեղի, բայց վերջը ջնե մարդու մարդ։ Ես ինչ չեմ էլ կողնոշում, տան կող կա ասեմ, արոտավայրում ասեմ, սարերում ասեմ, այնտեղ որ տնակն է դրած, տարածքում ռուզիկը սրտնեղում էր նաև առողջական խնդիրների մասին, եկեք լսենք։ Առողջականությունս 4 տարի առաջ եղե, լիարդիս սերյոզ եմ տարե, 2 անգամ, բուժվել եմ, ամեն բուժվելուն ահագին գումար է ելնում վրաս։ Բայց ելի նորմալ չեմ բուժվել, կիսատ է բուժածը։ Ժամանակ չեմ ունենում, որ երթամ ելի բուժում ստանամ։ Գումար չի եղնեմ ձեր քսուր երթամ։ Ժամանակին ալկոհոլ օգտագործել եմ ու հետո իշտը լիարդիս բան եղավ, էլի ցավերը զգացի, հիմա էլ չեմ խմում, թարգել եմ։ Երևի շատ էր իշտը տվավ լիարդ վարի տվավ։ Իշտը տներսով վառավ այն ժամանակ մտազմունքից ուրիշ հնար չունեի ձերքս, ճար չի կար։ Հազիվ իշտ 2 տարի յոլա գնացի, մինչև իշտ չոբանությունը սկսեցի ենելը։ Ոտքերս ան այս վիճակն է,
Ուս տարազը մեր սախ, մաշկիս վրա, ոտկերիս մեկե թևերիս վրա։ Սկզբից երկու տեղ եղավ ոտիս վրա, հետո տարազվավ, էլի սախ, մաշկիս վրա։ Չեմ կրնեմ նորմալ բուժում ստանա, որ ասենք, որ բաբշե վերանա, էլի։ Դեղ է նշանակը մաշկայինի քով եմ գնում, դեղ է նշանակը, որ ուշտը մեկե խմելու կոճակ դեղ կա։ Դեղ էր առնում եմ, ամեն մեկ կոճակը 30,000 դրամ է։ Ու հետիկ շապատն պատրատ խմեմ դետ կոճակ դեղերը։ Ամեն օր դիլոնամ, այս ժամանակ ես չունիմ որ այստեղ։ Եմ պայմանը չունիմ, որ լոնամ, որ այդ տեղը կսեմ։ Թեթևակի քոր է գալում, այսպես ենում եմ ու ասնում է։ Տիկին Մանուկյան, լարդից հերոս այն էլ երկու անգամ հնարավոր է բուժել, դա անբուժելի չէ։ Եկեք ընտանիքին օգնենք, եթե դուք էլ ցանկություն ունեք միանալու մեր գործին, ապա արձագանքեք +374 60 50 33 17 մեր հեռախոսահամարն է, կամ այցելեք մեր պաշտոնական կայք kisabats.lusamutner.com։ Այսօր այսքանը, կհանդիպենք, ցտեսություն։ Հաղորդավարի հագուստը ինդիվիդուալ բուտիկ Նոբի, Թումանյան 15 և Դալմա Մոլ։